հարգելի գործընկերներ, այո, գյուղատնտեսության նախարարություն ունենալը անհրաժեշտություն է եւ պարոն Բագրատյան, դրա անհրաժեշտությունը ոչ թե առանձին վարչական միավոր ունենալն է, այլ գյուղատնտեսությանը ավելի սևեռուն ուշադրություն դարձնելն է։ Հավանաբար ես այս թեմայով չէի խոսի, եթե գյուղատնտեսության նախարարությունը լիներ եւ չլիներ այն խնդիրը, որի պատճառով դաշտ եկավ Հայաստանի անկախության պատմության երևի ամենահայտնի կոմբայնը։ Այո։ Եվ երբ գյուղացին հատիկը գցում է հողի մեջ, էլի եմ ասել, որ ամբողջ տարին, խնդրում եմ ուշադրություն, երբ հատիկը գցում է հողի մեջ, ամբողջ տարին վերև է նայում եւ Աստծուց արև ու անձրև է խնդրում, որ այդ հատիկը գա, հասկ դառնա, հասկը գա, ալյուր դառնա, ալյուրը հաց դառնա։ Այսօր այդ կոմբայնը կանգնած էր դաշտից 100 մետր հեռավորության վրա, եւ դուք թույլ չէիք տալիս, որ գյուղացին այդ կոմբայնով ցորեն հնձի։ Այսօր հիմա այդ կոմբայնը էլի կանգնած է իր տեղում, իսկ դաշտերը էլ չկան։ Կարկուտը 1 ժամ առաջ ավիրել է մեր բոլոր դաշտերը։ Ուզում եմ գյուլաքարակցիների անունից ասեմ՝ ապրեք, շնորհակալ ենք։